Շնորհակալություն, պարոն նախարար։ Մանեթ Անդիլյան, երրորդ խոսափող։ Շնորհակալություն պատգամավորները տեղերը։ Պարոն վարչապետ, մոտ 2.5 ամիս, եթե հիշողությունս չի դավաճանում, առաջ Երևանի ավտոմաքսատանը դուք հանձնարարական տվեցիք, որ այն տեղափոխվի այլևս Գյումրի։ Ինձ հետաքրքրում է, թե արդյոք կա հաստատված գործողությունների պլան և այդ պլան ինչ կատարման փուլում է, ինչ ընթացքի մեջ է այդ հանձնարարականի կատարումը և երբ եք նախատեսել վերջնաժամկետը։ Արդյունք պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն Տիկին Թանդիլյան հարցի համար։ Ընդհանրապես ես ուզում եմ մի ընդհանուր դիտարկում անել, որ ցանկացած հանձնարարական և ցանկացած գաղափար կյանքի կոչելու համար որոշակի ժամանակ և ընթացակարգեր է պահանջում, օրինակ նույն ճանապարհներն ասֆալտապատել, շինարարություն անել և այդպես շարունակ։ Երեկ մենք պետական կառավարությունում քննարկել ենք պետական եկամուտների կոմիտեի ռազմավարությունը և այդ ռազմավարության մեջ տեղ ունի արտաքին տնտեսական գործունեության կենտրոններ բացելու գաղափարը, կոնկրետ Գյումրիում տարածքը արդեն ընտրվել է, թե որտեղ է գտնվելու, և այնտեղ ըստ ամենայնի շատ ավելի ընդարձակ գործառույթներ ունեցող մաքսային կայանքը կառուցվի, մաքսային, որը մենք կոչում ենք արտաքին տնտեսական գործունեության կենտրոն։ Ընդհանրապես երեք քննարկված ռազմավարությամբ նախատեսվում է այդպիսի մի կենտրոն ունենալ Գյումրիում, Շիրակի մարզում, մյուսը ունենալ Սիսիանում, և գաղափարը այն է, որ դրանք երկուսը պետք է տեղակայված լինեն հյուսիս-հարավ ճանապարհին զուգահեռ, և այդ ընթացակարգերը գործընթացը ընթացքի մեջ է, և հնարավորինս արագ դա կարվի։ Ես ուզում եմ ասել, դա ոչ թե ուղղակի մաքսատունը ուղղակի տեղափոխում է, դա հսկայական շինարարություն է արվելու, որովհետև դա մեծ տարածք է, որովհետև հույս ունեմ մենք չենք մտածում, որ այն նույն ի վիճակը, որ մենք ունենք այսօր Նորագավիթում, այդ նույն իրավիճակը տենց փառերով բանով պետքա տեղափոխենք Գյումրի։ Այսինքն պետքա ներդրումներ անեն արվեն լուրջ, և նախագծային գործընթացը արդեն սկսված է։ Արձագանքի համար Մանեթ Անդինյան։ Պարոն վարչապետ, ես չհասցրեցի իմ հարցի մեջ ձեզ խնդրել, որ ընթացքի մեջ է պատասխանը պետք ինձ չբավարարի, որովհետև ես ուզում եմ վերջնաժամկետներ լսել, որը հնարավորություն կտա մեզ նաև որպես ազգային ժողովի պատգամավորներ հետևել, թե երբ է նախատեսվում և արդյոք նախատեսված ժամանակներում կատարվում է, թե ոչ հանրային հնչեցված հանձնարարականները, որոնք հաճախ տրվում են հանրային, բայց մենք չենք տեսնում դրա արդյունքը և ուզում ենք հետամուտ լինել, թե արդյոք կյանքի կոչվում են, թե ոչ։ Այս պարագայում ուզում եմ լսել ձեր ողջամիտ գնահատականը, թե երբ է կյանքի կոչվելու։ Ուրեմն այդ ռազմավարության մեջ կա կոնկրետ գործողությունների միջոցառումների ցանկը, և երեք ռազմավարությունը քննարկելիս այդպիսի առաջարկություն եղավ, որ միջոցառումներից յուրաքանչյուրի կողքին կոնկրետ վերջնաժամկետները դրվեն, և երբ որ վերջնաժամկետները կդրվեն, այդ ծրագիրը նախատեսվում է ընդունել կառավարության նիստում, այսինքն հրապարակային, և այդ ժամկետները նույնպես կդրվեն։ Իսկ ընդհանրապես գիտեք, ես իհարկե ձեզ հասկանում եմ, բայց մյուս կողմից էլ ես առաջարկում եմ, որ այնպիսի միջավայր չստեղծենք, որ կառավարությունը և ընդհանրապես քաղաքական ուժերը վախենան գաղափարներ բարձրաձայնելուց և հանձնարարականներ բարձրաձայնելուց, որովհետև բոլորը մտածեն, որ այսօր հայտարարեցինք, վաղվանից սկսվելու է, բա ինչի չեղավ, եթե գնանք թաքուն կառուցենք, ոչ մեկ հանկարծ չի մանա, ասենք հիմա հանձնարարում ենք ստեղծել, և կես ժամից, երբ որ հարցը ինչի, բա երբ է բացվելու, ասենք եկեք գնանք հիմա բացումն է 15 րոպեից։ Նկատի ունեմ, ես իհարկե ընդունում եմ ձեր հարցի լեգիտիմությունը, բայց մյուս կողմից կոչ եմ անում նաև այդպիսի միջավայր չստեղծել, որ այ բա ինչի չեղավ։